Ես որ որևէ ինֆորմացիա չունեմ եւ իրավունք չունեմ տալ։ Հա, երկրորդ ամսի 11-ին մենք ստանում ենք, 12-ին ամփոփում ենք։ Այս ժամանակ նույնիսկ կարող եմ մեր մոտ ալսոլից հրավիրել։ Այսօր ինչ եք ասել։ Շատ լավ։ Միայն ասեք, քանի հաղորդում է զրկվել։ Հակայ է, հա, պատժման, այսքան բան։ Որպես համանախագահները եւ կապած նաեւ հայաստանի ժուրնալիստների միության նախագահը դիմել է նախագահին Հարվանդյանին։ Ես շատ լավ եմ արել, բայց մենք կարգավորում ենք նաեւ տեսալազորական մեդիատարայություններ մատուցողներին։ Այնտեղ գրեթե, հա, ռազմական իրադրության խախտումներ չկան։ Եթե դուք նկատել եք այդ բոլոր տուգանքները, հա, կամ զգուշացումները գնում են դեպի ինտերնետ, չէ՞, մամուլ, դեպի տպագիր մամուլ, մենք այդ խնդիրը չունենք։ Չգիտեմ ինչ նա, թե իհարկե մեր լավ աշխատանք չի։ Առաջերտին դա այն կարգավորման մեխանիզմներն են, որը կան, եւ բոլոր հեռուստա եւ ռադիո ընկերություններ շատ լավ գիտեն, եթե նրանք խախտումներ անեն, նրանք կարող են պատժվել, դա մեկ։ Բոլորը շատ լավ գիտեն, եթե նրանք ինչ որ խախտումներ անեն, մյուս անգամ կարող է լիցենզիա չստանան։ Այսինքն այդ վերահսկողական մեխանիզմները, հա, թույլ են տալի մենք միասին շատ արդյունավետ աշխատենք։ Ամեն օր մենք կապեհետենք այս կամ այն հեռուստաընկերության հետ։ Մենք պատժելու, հա, սադրիչ գործողությունների որևէ մտադրություն չունենք։ Կարող են ինչ որ բաներ սխալվել, հա, եթե յուրաքանչյուր սխալից հետո, օրինակ, ոստիկանությունը կարա գնա դուրս ծեցի եւ այդ տուգանքը սահմանի, մենք այդպիսի բաներ չենք անում։ Մենք զանգարում ենք, խոսում ենք, բացատրում ենք հեռուստաընկերության ընկերությունները, ներկայացուցիչներ, իրավաբանները կարող են գալ մեր մոտ, նստել, պայմանավորվել, եւ դրանով մենք նույնիսկ նվազեցնում ենք այդ սխալների, որովհետեւ շատ ժամանակ ինքը մտածված չի լինում։ Մարդիկ են 24 ժամ աշխատում, են շատ լավ գիտեք հեռուստաընկերությունները ինչ ռեժիմով են աշխատում, հա։ Եվ մենք հակված չենք, հա, պատիժներ կիրառել, նույն ոնց է մոտեցում ունեն հեռուստաընկերություններ մեր հանդեպ, այլ այսօր ես կարծում եմ նորմալ կոլեգիալ մեր մոտ աշխատանք է, ինչը բերում է այս արդյունքները։ Մեր համար դեռ դրական։ Պարոն Հակոբյան, 21 թվին ո՞ր հեռուստաալիքները կզրկվեն եթերից։ Ես Հիսուս Հովսեփիչն եմ, քո կարծիքով նա։ Ինչ էիք այդպես հարցեր տալի։ Գալիա մրցույթին նվիրված այդպիսի հարցեր տա։ Կարծում եմ, որ ոչ։ Կլինի մրցույթը եւ արժանները կհաղթեն, պարտվածները կպատվեն։ Հա՞։ Հասկացանք իրար։ Ես խնդրում եմ այդ բանը չշահարկել։ Ամեն դեպքում, ըստ ձեզ, այս համանախատները, որոնք մտցվել են ռազմական դրության հետ կապված, կարող են խոչընդոտ լինել եւ ոտնահարել շատ կարեւոր արժեքներից մեկը, խոսքի ազատ։ Այո, իհարկե։ Հենց պատերազմական իրավիճակը ստիպում է համանախատի խոսքի ազատ։ Հիմա քրեականացնում որտեղ այսօր օրենքի նախագիծ են պատրաստում վերել։ Ես չգիտեմ ինչ է նախատեսված։ Ես ասում եմ, որ ռազմական դրության ժամանակ ոչ միայն ռազմական, ընդհանրապես ճգնաժամային դրությունների ժամանակ, գործողությունների ժամանակ համանախագահում է խոսքի իրավունքը եւ այլ քաղաքացիների իրավունքները, սա դասական բաներ է։ Մարդու իրավունքների պաշտպանը դիմել է համանդրական դատարան, կապված նաեւ դրա իր գործման ձևերի հետ, ոստիկանության եւ այլնի մասով դրա ինքը, տեսեք, ինչ է դիմել Տիկին Սերանյանի դիմումի հիման վրա, այսինքն այն պրակտիկայի վրա, որ այդպիսի խախտումներ եւ պատիժներ եղել են։ Մեզ դա չի վերաբերվում, որտեղ մեր բնակավարում այդպիսի բան դեռ չի եղել։ Հասկանում եք։ Այդ ժամանակ խոսանք, ես հույս ունենամ, որ չի լինի։ Մերը ի վերջո մի քիչ առանձնանում է, ես դա եմ ուզում փորձել բացատրել, եւ մենք առաջարկեցինք եւ դա գտավ արձագանքը եւ այդ փոփոխությունը օրենքում արեցին, որ լիցենզավորված տեսալասողական մեդիայի առումով պատիժը որոշողը պատժողը հանձնաժողովն է։ Ես կարծում եմ, եթե այդպիսի մարմին մասնագիտացված ստեղծված եղնել ընդհանրապես բոլոր մեդիաների համար, այս խնդիրը չէր լինի, որտեղ ի վերջո ոստիկանությունը մասնագիտացված մարմին չի, չկան այն չափորոշները, որոնք ինքը պիտի որոշում ընդունի եւ պատժի։ Հասկանում եք, տասնյակ այդպիսի խնդիրներ կան, երբ որ ոչ մասնագիտական մարմինը զբաղվում են մասնագիտական խնդիրներով։ Սա արդեն կարծում եմ պետության, ազգային ժողովի, պատկան մարմինների, նույն լրագրողական հանրության խնդիրն է։ Փորձել ստեղծել ինչ-որ մարմին մեր անձնաժողովպես, միգուցե
անպայման չդաուրենց դրական։ Մարմին այդպիսի հարցեր իհարկե չպետք է լուծի։ Պարոն Հակոբյան, ոնց հասկացամ ձեր զեկուցումից, ոնց որ 12 միլիոնի չափով փող էր մնալու հանձնաժողովին, որ անկախ գործի հանձնաժողով, այսինքն փողով է անկախությունը հաստատվում։ Իսկ ոնց է կարծում, փողով չի անկախությունը։ Եթե դուք անկախ եք, անկախ կգործեք կարծում, փողով չի։ Լավ, դա արդեն այլ խոսակցությունը, կարանք մեր դրա մասին խոսանք։ Անկախությունը իր մեջ ներառում է նաև ֆինանսական անկախությունը, ինչը կարևորագույն էլեմենտներից է անկախության։ Շնորհակալություն ձեզ։